Բարի երեկո, հայելու դրատվական ծառայությունը եթերում է։ Այսօր մենք սկսում ենք ոչ միայն նոր աշխատանքային շաբաթ, այլևս ամենայնի նոր ժամանակաշրջան։ Հայաստանի Հանրապետության նախագահը ստանձնեց իր պարտականությունները։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, երդվում եմ լինել Հանրապետության սահմանադրության և օրենքների պաշտպանության, անկախության ու ժողովրդավարության, քաղաքացիների անվտանգության, իրավունքների և ազատությունների ապահովման երաշխավորը։ Նա մեր հանրապետության առաջին նախագահն է, մենք հայրենիքի քաղաքացիները։ Հայրենիքը դեռ իսկապես անկախ չէ, կասկածում ենք, թե երբեք չի անկախանա, կատակում ենք, թե ներկա սերունդը կապրի անկախության օրոք, կամ կոչնչանանք, կուլ կգնանք։ Ամեն ինչ մեզանից է կախված, մեր ճակատագիրը մեր ձեռքում է, և կանխատեսված ամենաչարագուշակ ապագան իջիկ կդառնա մեր իսկ ձեռքով, եթե ցանկանանք։ Թե նա, թե մենք նույն ժամանակի սերունդներից ենք, բոլորիս մեջ էլ խորհրդայնական բարդույթ ու թերություն կա, բոլորս էլ ստապ պիտի լինենք։ Նա երդվեց, որ կլինի մեր հերթն է, և տգեղ է, որ նաև սկո դրոշներով ենք դիմավորում այս օրը։ Եթե նրանից ավելին անելու հավակնություն ունենք, սկալու կարիք չկա, իսկ այս վարվելակերպը նույն խորհրդային ոճի և մեր ապապետականության ծնունդն է։ Նա մեր երկրի նախագահն է։